Սուրբ Գրիգոր Նարեկացի, Մատյան Ողբերգության, թարգմանությունը Վազգեն Գևորգյանի, կարդում է Սարգիս Նաջարյանը։ Քանզի նախընթաց զղջման խոսքերով սաստիկ վհատված հուսալխվեցի, տարակույսների հեծանով ինքս ինձ ձաղկեցի իմ աղ, ուստի եվ այստեղ վերստին հույսին վերադառնալով պիտի հանդգնեմ գթություն շարժել, օգնության կանչել մեղատանջ անձիս սուրբ երրորդության։ Գիտեմ, որ անշուշտ դավանելը լոգ, օրհնաբանելն իսկ նորեն համայնի գնարար Աստծուն, ընդանի ձայնով կանչելը միայն ահավոր անվան շնորհապարգև մեծ բարերարի, կենդանություն է մերացիս արդեն, ըստ Մարգարեի կանխասացության, ով կանչի տիրոջ անունը կապրի։ Իսկ ես ոչ միայն կանչում եմ, այլև նախ հավատում եմ նրա մեծության։ Ոչ թե անձկությամբ իր պարգևների համար եմ այսպես նրան պաղատում, այլ հենց իր իբրև բուն կենդանության, շնչի աներկբա տուրևառության, առանց որի չիք ընթացք ու շարժում, ոչ այնքան հույսի հանգույցով, որքան սիրո կապով եմ աղերսված նրան։ Ոչ թե շնորհի, այլ շնորհատվի կարոտով եմ ես այրվում շարունակ, ոչ թե փառքն է ինձ համար անցկալի, այլ փառավորյալն է համբուրելի, ոչ թե ապրելու կյանքի փափագով, այլ կենարարի հիշատակով եմ ճնճերում անվերջ, ոչ թե վայելքի տենչով եմ հեծում, այլ պատրաստողի բաղձանքով եմ միշտ սրտիս խորքերից ողբում աղեկես։ Հանգիստ չեմ փնտրում, այլ պաղատում եմ տեսնել երեսը հանգստարարի, ոչ թե հարսնետան խրախճանքի, այլ փեսայի անանց անձկությամբ եմ ես մաշվում միալար, որի զորությամբ հանցանքներից ողջ բեռներով հանդերձ հավատում եմ ես աներկմիտ հույսով, ամենավստահ ակնկալությամբ ապավինելով կարողի ձեռքին ոչ միայն հասնել քավության, այլև հենց իրեն տեսնել, ընդունելու գութու ողորմություն և ժառանգելու երկինքն Աստծո, թեև չափազանց մերժելի եմ ես։ Սաստիկամոթից դեմքով գետնահակ ու կորագլուխ, անկարող շարժել լեզոս անվստահ ու անհամարձակ, դիմելով գրչին, որ միջնորդ է մի ամուր կողպեքով արժանապես փակ պապանդ շուրթերիս, նոր հառաջաձայն պաղատանքների երգեր ոգելով, հեծեծանքներով դառն ու աղեկես, բարձունքներն ի վեր պիտի առաքեմ, ընդունիր սիրով մեծազոր Աստված աղաչանքները դառնացած սրտիս, ամոթահարիս մոտեցիր մեծիդ բարեգթությամբ, փարատիր իսպար ամենապարգև տխրություն ունիմ այս նշավակելի, այս անտանելի ծանրությունները վերցրու, թոթափիր ինձնից ողորմած, կտրիր մահացու սովորույթներն այս ով հնարագետ, ավարի մատնիր մշտապես հաղթող հրապույրները մոլորապատիր, ցրիր վերնային գայթակղության մարախուղն անհետ, խափանիր փրկիչ հարձակումները կորուստ նյութողի, ջնջիր ծածկատես որոգայթներն այս նենգ ու պատրական, խոյացումներն այս խրովարարի խորտակիր հզոր, կնքիր անունով լուսնացույց հարգիս, պարփակիր ձեռքովդ առաստաղն իմ տան, օծիր քո արյամբ մուտքն իմ սենյակի, սուրբ նշանակո դրոշ մի ամուր մաղթողիս բոլոր ճամփեքի վրա, աչովդ ամրացրու խշտիս հանգստյան, մաքրիր անկողնուս ծածկարանն իսպար վար մութակարտից, կամքովդ պահպանիր հոգիս տարապյալ և մռնիր շունչը քեզնից շնորված անարատ պահիր, շրջափակիր ինձ ամուր երկնային զորքիդ բազմությամբ, որպես դիմամարտ դևերի գնդին, սուրբ Աստվածածնիդ և ընտրյալների բարեխոսությամբ շնորհիր նիրիս այս մահահանգույն խորին գիշերում բերկրալի հանգիստ, ամփոփիր մտքիս և զգայության տեսանելիքի պատուհանները պարուրիր այնպես, որ մնան նրանք անսասանելի խաղաղ, աներկյուղ, ամեն մրգահույս արեբախումից, առօրյան անիր հոգսերից բոլոր, անրջական սին երազանքներից, այս ցնորքներից խենթ ու խոլական, և հիշատակով հույսիդ պահպանեն անվթար, անեղծ, որպեսի կրկին, երբ որ սթափվեմ այս ծանր քնից, լիովին զգաստ ու հոգենորոգ, մի զվարթությամբ կանգնած քո առաջ, մաղթանքներն իմ այս հավատքիս բուրմամբ, ով ամենօրդնյալ ու անճարելի փառքի թագավոր,
զուգաձայնությամբ ողջ երկնագումար փարաբանական բազմություններիդ, բարձունքներիդի վեժ առաքեմ արքես, քանզի դու բոլոր արարածներից փառավորյալ ես, Հավիտյանս Հավիտենից, ամեն։